կապված եւ ինչի համար ձեզ պետք է քվեարկեն ձեր կուսակիցները, ինչ արժանիքների համար։ Նայել եմ, տեսնում եմ գալիք խորհրդարանում այդ մարդը անելիք ունի, թե չունի։ Նայել եմ արդյոք այդ մարդը անցած այս ժամանակահատվածում իրեն ոնց է դրսևորել եւ ըստ դրա քվեարկել եմ։ Ինչ վերաբերում է ինձ, կարծում եմ ես այս կուսակցության հիմնադիր անդամներից եմ եւ Հայաստանի Հանրապետության թերևս արդեն ամենաերկար ազգային ժողովի նախագահ եւ իմ նախագահության օրոք, իմ պարլամենտական գործունեության օրոք հնարավոր բոլոր դժվար իրավիճակները եղել են, սկսած ազգային ժողովի շենքի վրա հարձակումից, վերջացրած ռադիկալ տրամադրված ընդդիմությունով, վերջացրած հուզական եւ շատ ցավոտ իրավիճակում մեր տարբեր հայրենակիցների հետ լսումներով, միջազգային գործունեությամբս, կարծում եմ, որ շատ բան եմ արել, որի համար ես շատ ու շատ մարդկանց կողմից գուցե եւ ընտրվեմ։ Այլ։ Պարոն Սիմոնյան, ըստ ձեզ, գալիք ազգային ժողովում Հայկ Սարգսյանը անելիք ուներ, թե չուներ։ Կարծում եմ, վարչության որոշումով այդ հարցի պատասխանը դուք ստացել եք։